գնահատել։ Որևէ խոսք դրա մասին չկա, պարոն Ժանյան։ Խոսքը վերաբերում է դիրքին, ես անգլերեն եմ պատմում, հայերեն թարգմանում։ The speaker's position or status in the society should be considered։ Մնացածը եղած չէ, ուրիշ բան չի ասում։ Լավ, կարդամ, որ դրվատել, ամբողջը չեմ կարդում։ Specifically, Հարգելի պաշտպան, ձեր անգլերենի վրա չեմ կասկածում, ոչ էլ կասկածում եմ, որ ձեր խոսքը կարա այլ տեղից վերցված Ավելի լավ, չեք կասկածում, չեք Չէ, կներեք, բայց որ տպավորություն չստեղծի։ Սա է կարևորը։ Սա է կարևորը։ Դիրքի մասին է խոսքը, պատվարժան դատարան։ Այսինքն, մենք գործ ունենք մարդու հետ, որը որ հանրային կերպար է թե ոչ, քաղաքական պաշտոն է զբաղեցնում թե ոչ, հանրային խոսք ունի թե ոչ, չգիտեմ, կարող է հայտնի երաժիշտ լինել, կարող է հայտնի սպորտսմեն լինել, կարող է քաղաքական գործիչ լինել, կարող է այլ կերպ հանրային անձ լինել։ Սա էլ արդեն հանրային անձ չի եղել, պատվարժան դատարան։ Սա շատ կարևոր գործոն է, խնդրեմ հասկանալ։ Եվ ես չօգտագործեմ նենգափոխում տերմինը, որտեղ ենթադրում եմ, որովհետև ավելի սխալմունքի արդյունք է, բայց դա